Պարոն Ալեքսանյանը մի քանի րոպե առաջ մոտավոր այն միտքը հնչեցրեց, որ եթե մարդը հիմա կալանքի տակ է եւ ինքը քաղաքական գործիչ է, ապա անպայմանորեն չէ, որ տվյալ իրավիճակը քաղաքական հետապնդման դրսևորում լինի։ Պարոն Ալեքսանյան, օրինակ ձեզ համար ոչ այնքան խորթ մի կուսակցության ղեկավար այս պահին գտնվում է կալանքի տակ։ Խոսքս Գագիկ Ծառուկյանի մասին է։ Օրինակ, երբ 18 թվականին Գագիկ Ծառուկյանը առաջադրում էր Նիկոլ Փաշինյանի վարչապետի պաշտոնում, ինքը ուղղակի խոշոր սեփականատեր էր։ Ընդհանրապես օրենքի եւ օրինականության հետ կապված խնդիր չուներ։ Այն պահից սկսած, երբ Գագիկ Ծառուկյանը քաղաքական դիրքորոշումներ է հնչեցրել տարբեր ժամանակահատվածներում, միանգամից հայտնվել է կալանքի տակ, ինչպես 20 թվականից առաջ եւ այնպես էլ 26 թվականին։ Սա օբյեկտիվ իրականությունն է, որը դուք չեք կարող չտեսնել։ Օրինակ, Սամվել Կարապետյանը 21 թվականից հետո հանդիպումներ ունեցել է Նիկոլ Փաշինյանի հետ եւ այն պահից սկսած, երբ հնչեցրել է որևէ միտք, որը ձեր քաղաքականությանը հակառակ է, միանգամից հայտնվել է կալանքի տակ։ Եթե այսօր Ռոբերտ Քոչարյանը չզբաղվեր քաղաքականությամբ, նրա նկատմամբ որևէ քրեական հետապնդում չէր լինի։ Այսինքն, ում նկատմամբ հարուցել քրեական գործ, բացառապես պայմանավորված է նրանով, տվյալ մարդը քաղաքականության մեջ է, թե չէ, եւ ինչպիսի դրսևորումներ այն ունի։ Որովհետեւ բազմաթիվ մարդիկ, ում վերաբերյալ դուք դիրքորոշումներ եք ունեցել ու վատ առումով դիրքորոշումներ, բայց եթե այդ մարդիկ հիմա ձեր կողքին են, իրենք ընդհանրապես խնդիր չունեն։ Իրենք դառնում են օլիգարխից միանգամից խոշոր սեփականատեր ու դրանով ավարտվում է։ Այնպես որ քաղաքական հետապնդումը բացառապես մարդկանց քաղաքական դիրքորոշումներ հնչեցնելու բերումով է, որ իրականացվում է։ Սիրելի հայրենակիցներ, ամեն դեպքում մենք քննարկում ենք Ռուբեն Ռուբինյանի հարցը եւ ես ուզում եմ առիթից օգտվել եւ իմ գործընկեր Մեսրոպ Մանուկյանի հնչեցրած հարցադրումները շարունակել, մասնավորապես Ռուբեն Ռուբինյանի եղբոր հանգամանքով պայմանավորված։ Կարծես թե դուք դրան չեք էլ անդրադարձել, համենայն դեպս մինչեւ հիմա առիթ չեք ունեցել։ Սիրելի հայրենակիցներ, Ռուբեն Ռուբինյանի եղբայրը, ում ես բնականաբար չեմ ճանաչում, հավանաբար լավ էլ մասնագետ է, նշանակվել է Ամիո բանկի վարչության նախագահի առաջին տեղակալ, բիզնես զարգացման գլխավոր տնօրեն։ Առաջին հայացքից ինչ մի խնդիր կա։ Հա, մարդը, Ռուբեն Ռուբինյանի եղբայրը, նշանակվել է բանկում կարևոր պաշտոնի։ Ամբողջ հարցը այն է, որ Ամիո բանկի 25%-ը պատկանում է կառավարությանը։ Եվ այն բանից հետո, երբ կառավարությունը 25% մասնաբաժին է ձեռք բերում Ամիո բանկում, այդ պահից հետո է, որ Ռուբեն Ռուբինյանի եղբայրը նշանակվում է տվյալ բանկում բարձրաստիճան պաշտոնյա։ Ռուբեն Ռուբինյանի եղբայրը նաև հանդիսանում է Viva Armenia կառավարման մարմնի անդամ։ Էլի առաջին հայացքից ինչ խնդիր կա, որ հիմա Viva Armenia-ում տվյալ մարդը որոշակի պաշտոն է զբաղեցնում։ Ամբողջ խնդիրը այն է, որ Viva Armenia-ում կառավարությունը ունի 20% մասնաբաժին։ Եվ այն գործարքից հետո, երբ Viva MTS-ը վաճառվում է եւ Viva Armenia է դառնում եւ կառավարությունը այնտեղ 20% է ձեռք բերում, դրանից հետո Ռուբեն Ռուբինյանի եղբայրը, հարգարժան Լևոն Ռուբինյանը, նշանակվում է այնտեղ պաշտոնի։ Սա ձեզ մոտ որևէ հարց չի առաջացնում, քաղաքական հովանավորչության խնդիր չեք տեսնում։ Մենք բոլորս այս օրերին դեռ իհարկե կանդրադառնանք, բայց կենտրոնացել էինք Հայկ Կոնջորյանի կնոջ հետ կապված հարցին, ով նշանակվել է Հայփոստում տնօրեն եւ բավականին բարձր աշխատավարձ է ստանում, ինչը նորմալ է, բա պետք է խոսենք։ Բայց նաև պարոն Ռուբինյան, դուք պետք է այս ամբիոնից ասեք, թե ոնց է ստացվել, որ ձեր եղբայրը նման աննախադեպ հաջողություններ է գրանցում այն կազմակերպություններում, որտեղ կառավարությունը որոշակի մասնաբաժին է ձեռք բերում։ Իմիջիայլոց այս խնդիրը եզակի չէ, եւ կան նաև այլ պաշտոնյաներ, ովքեր նույն ուղով են գնացել։ Օրինակ, Արարատ Միրզոյանի կինը հանդիսանում է ներդրումների աջակցման կենտրոն հիմնադրամի ղեկավար։ Որպեսզի մոտավոր պատկերացնեք սա ինչ է, դա Անիվ հիմնադրամի քույր կազմակերպությունն է։ Հիշում ենք բոլորս Անիվ հիմնադրամով մոտ 25 միլիարդ վատնված գումարները։ Հիմա վատնեցին, Ավինյանը հանգիստ իր համար հիմա էլ մուլտի վելնեսն ա խլում, ու դրանից մեծ գոհունակությամբ հայտարարություններ անում, հիմա ստեղծել են այլ հիմնադրամ, եւ ով պետք է ղեկավարի այդ հիմնադրամը, իհարկե որևէ պաշտոնյայի կին, այս դեպքում Արարատ Միրզոյանի կինը։ Ես իհարկե բացարձակ խնդիր չունեմ ոչ Արարատ Միրզոյանի կնոջ հետ, ոչ Լևոն Ռուբինյանի հետ եւ մնացածի, կարող լավ էլ մարդիկ են, լավ էլ մասնագետներ են։ Բայց այդ ոնց է ստացվում, որ հենց պետությունը, կառավարությունը որոշակի մասնաբաժին է ձեռք բերում, այնտեղ գնում են բարձր աշխատավարձով, սա շատ կարեւոր է, բարձր աշխատավարձով պաշտոններ են զբաղեցնում։ Նման մի բան հավանաբար հիշում եք, երբ որ Ալեն Սիմոնյանի եղբայրը, կազմակերպությունը այս բանին լավ չեմ հիշում, բավականին Եվրոասֆալտը, այո, բավականին մեծ տենդերներ էր շահում։ Բավականին մեծ տենդերներ էր շահում։ Որ պահին Ալեն Սիմոնյանի եղբայրը այդ ղեկավարի պաշտոնից դուրս եկավ, այդ կազմակերպությունը հիմա սնանկացման եզրին է։ Այսինքն սնանկացման պրոցեսը հիմա գնում։ Այդքան կարևոր ֆիգուրներ են մեր պետության բարձրաստիճան պաշտոնյաների հարազատները, որ եթե իրենք ղեկավարում են, փայլուն է, դուրս են գալիս, միանգամից սնանկանում է։ Գարիկ Սարգսյանն այստեղ չի։ Ուզում էի հարցնել քեռին ոնց է, տենդերների մասին հիշեցինք։ Նորմալ տենդերներով ապահովում է իրա քեռուն, թե չէ, բայց դրա մասին կխոսենք։ Քանի որ այդ պետական մասնաբաժնով կազմակերպությունների մասին նաև խոսեցինք, ուզում եմ այստեղ նշել նաև, որ օրինակ Գնել Սանոսյանը նշանակվել է Լիդիանում ներկայացուցիչ, ուզում եմ հիշեցնել, որ կառավարությունը եւս մասնաբաժին ունի Լիդիանում, եւ Գնել Սանոսյան օրինակ 7 միլիոն դրամ աշխատավարձ է ստանում, էլի լավ անում։ Բայց մեր հանրությունը այդպես էլ չիմացավ։ Օրինակ Գնել Սանոսյանին ինչու են հեռացրել աշխատանքից։ Սիրելի հայրենակիցներ, դուք գիտեք ինչու են հեռացրել աշխատանքից։ Մարդը նախարար է եղել։ Եթե նախարար է եղել, իրան հանել են, ուրեմն մի բանը լավ չի արել, ոնց են տարել ավելի լավ, տենց պատասխանատու գործի նշանակել, ոնց են դա արել։ Ընդ որում ես ուզում եմ հիշեցնել, չէ, այդպես մի տարուբերեք ձեր գլուխը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Գնել Սանոսյանի հեռացումից առաջ հեռացվել է նախարարության ճանապարհային դեպարտամենտի ղեկավարը, իսկ նրա հոր նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել։ Դրանից հետո Գնել Սանոսյանը դուրս է գալիս աշխատանքից եւ գնում է 7 միլիոն դրամ աշխատավարձով բավականին պատասխանատու աշխատանքի։ Նույնը նաև Ռոմանոս Պետրոսյանը, պարոն Կարապետյան։ Ձեր հաշվին 5 միլիոն աշխատավարձ է ստանում։ Ամբողջ հեծը բոլորը ԿՊ-ականներ են։ Լավ դզված են ձեր հաշվին։ Մի տեսակ ռուսեն ասեց աբիդն է, չէ, որ մարդիկ ձեր հաշվին այդքան հարստանում են։ Բայց այս շարքը բնականաբար, ինչպես գիտեք, ես հաճախ եմ խոսում, դեռևս առիթներ կունենանք խոսելու, բայց ես կոնկրետ ձեզանից ակնկալում եմ, որ կգաք եւ ձեր եղբոր հետ կապված պարզաբանումները կներկայացնեք։ Պարոն Ռուբինյան, երբ խոսում էիք նրա մասին, որ եկեք այդ давайте жить дружно տրամաբանության մեջ ինչ որ բան ենք ասում։ Հիմա այնտեղ պետք է նստած լիներ Արտուր Սարգսյանը։ Արտուր Սարգսյանը քաղաքական պատանդ է։ Ձեր իշխանությունը պատանդառության տակ է պահում մեր գործընկերոջը, այսինքն ձեզ ինչ ա թվում, որ դուք կարող եք մեզ նայել ու ասել եկեք հանգիստ իրար հետ աշխատենք, այն ժամանակահատվածում, երբ մեր գործընկերը այստեղ նստած չի, ընդհանրապես ոնց են ձեր պատկերացումները այդ հարցում։ Եթե դուք իսկապես կարծում եք, որ ազգային ժողովը որպես ինստիտուտ պետք է կայանա, ապա դուք պետք է միջնորդեիք, որ այսօր ազգային ժողովի պատգամավորը Արտուր Սարգսյանը այստեղ գտնվեր։ Եվ ամփոփելով, հուսով եմ շատ չեք տխրի, որ ես ձեզ կողմ չքվեարկեմ, ինչպես կողմ չի քվեարկելու ամբողջ Հայաստան դաշինքը։ Հայաստան դաշինքի անունից ուզում եմ հայտարարել, որ մենք չենք մասնակցելու փակ քվեարկությանը։